Պարոն Մելիքյան, դուք ասել եք, որ ապրիլի 2-ից հետո ձեր սկսած աշխատանքի առաջնահերթությունը փոխվել է եւ ձեր առաջին գործը պետք է լինի ադրբեջանցիների տուժածների իրավունքների պաշտպանությունը։ Մի փոքր այլ կերպ եմ ձևակերպել, ես իսկապես ասել եմ եւ ես կարծում եմ, որ դա մենակ իմ կարծիքը չէ, մեր բոլորիս առաջնահերթություններն են, ոչ միայն աշխատանքային, ընդհանրապես առաջնահերթությունները փոխեցին ապրիլի 2-ին ադրբեջանական պատերազմական գործողությունները եւ ընտրվելու դեպքում, որովհետեւ նախատեսվում է քվեարկություն վաղը մայիսի 5-ին, ընտրվելու դեպքում ես կարծում եմ, որ ցանկացած մարդ ով լինի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, ով լինի Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան, նրա առաջնահերթությունները այս պայմաններում պետք է լինեն, նրա ամենագլխավոր գործը պետք է լինի հենց այդ պատերազմի հետևանքների բարձրաձայնումը եւ դրանց վերաբերյալ որոշակի աշխատանքի կատարումը։ Իդեպ ասեմ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին պաշտպանը բավական ակտիվ աշխատանք կատարել է, ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ պատրաստվել է, հրապարակվել է միջանկյալ զեկույց, ինչպես նաեւ որոշակի իրավական գնահատականներ են տրվել, դրանք անգլերեն լեզվով տարածվել են եւ տարածվում են եւ այսպես տեխնիկական առումով խնդիրը պետք է լինի այդ նույն գծի շարունակությունը եւ միջանկյալ զեկույցի հիման վրա վերջնական զեկույցի պատրաստումը։ Ինքը մի տեսակ Սիզիփոսյան աշխատանք չէ, իմաստով որ Ղարաբաղը ճանաչված հանրապետություն է եւ ասած ադրբեջանցիների հետ աշխատելը հեշտ չի լինի։ Ես չեմ կարծում, որ սա կարելի է անպտուղ աշխատանք համարել, որովհետև այն փաստերի արձանագրումը, որ կատարվում է, դա միայն հայկական իրականության համար չի, որ արվում է, եւ ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը առաջինը հենց անգլերենով տպագրվեց, դա մեր գործընկերների համար է նախատեսված, որտեղ այստեղ շատ հստակ հումանիտար խնդիր կա, շատ հստակ մարդու իրավունքների պաշտպանության խնդիր կա։ Բազմաթիվ են միջազգային կազմակերպությունները, որոնք զբաղվում են մարդու իրավունքների պաշտպանության խնդրով, պետք է նրանց հասու դարձնել խնդրին եւ դա ամենևին անդուլ աշխատանք չէ, ամենևին անպտուղ աշխատանք չէ։ Դուք համարում եք, որ ձեր աշխատանքը նույնպես պետք է նպաստի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջազգային ճանաչմանը։ Ես կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ցանկացած քաղաքացու աշխատանքը, այդ հատկապես պետական որոշակի ծառայություն իրականացնող քաղաքացիների աշխատանքը դրան պետք է նպաստի եւ Լեռնային Ղարաբաղի բնակիչը ինչպես կարող է դուրս գալ միջազգային դատարան, ասենք Եվրոդատարան։ Մեր Հայաստանում գիտեք ինչպես է Երեկացյան եւ այլն, ինչու Եվրոդատարան, Լեռնային Ղարաբաղի բնակիչը։ Ես չէի ուզենա այս տեխնիկական հարցերը քննարկել, մի բան կարող եմ ասել, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում տեղի ունեցող իրադարձությունները եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության շուրջ տեղի ունեցող իրադարձությունները արդեն որոշակիորեն եվրոպական դատարանի քննարկմանը ներկայացվել են տարբեր ուղղություններով, տարբեր պետությունների կողմից, օրինակ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացի, այսինքն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում գտնվող Գյուլիստան գյուղի վերաբերյալ եվրոպական դատարանը ունի վճիռ Սարգսյանն դեմ Ադրբեջանի գործով եւ դա գոյություն ունեցող փաստ է։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի բնակիչն է դիմել։ Մարդ, որը բնակություն էր, որը բնակվում էր Գյուլիստանում եւ այլևս չի կարող իր սեփականությունը իրապետել օգտագործել։ Մի հարց, եթե կարելի է, ինչու հատկապես կանգ առան ձեր դեպրեսիան վրա, այսինքն ինչու Հայաստանից հրավիրեցին։ Ես չգիտեմ, ըստ է ճիշտ հասցեատը չեք կտրել հարցի համար, այն կարող եմ ասել, որ ինքս իմ աշխատանքային գործունեության ընթացքում հատկապես որպես Արդարադատության ակադեմիայի ռեկտոր իմ աշխատանքային գործունեության ընթացքում շատ սերտորեն աշխատել եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գործընկերների հետ, մասնավորապես մենք հավասարապես աշխատում էինք թե Հայաստանի եւ թե Լեռնային Ղարաբաղի, եւ թե Արցախի Հանրապետության դատական իշխանության հետ, դատախազական մարմինների հետ վերապատրաստումները հավասարապես իրականացնում ենք, դատավորներ, դատախազներ, դատական ծառայողներ, դատական կարգադրիչներ, ինչպես նաեւ իրականացնում ենք դատախազների տեխնացուների մասնագիտական պատրաստում մոտ 10 ամիս տևողությամբ կուրս եւ ես ինձ օտար չեմ զգում Արցախի Հանրապետություն։ Դուք ուսումնասիրել եք դաշտեր, ներսում հատկապես մարդու իրավունքների ինչպիսի խնդիրներ կան, մասնավորապես, լավ։ Ես ավելի մանրամասն ուսումնասիրելու ժամանակ ունենամ եւ
դրա ժամանակ անպայման կա։ Ես ուզում եմ ընդգծել, որ առաջնահերթությունը այնուհանդերձ վերաբերում է այլ հարցերի, ես դրա մասին արդեն խոսեցի։ Եթե կարելի է հարցը այսպես ձևակերպել, հնարավոր համարում եք ներսում քաղաքական խնդիրներ, այսինքն մարդկանց քաղաքական իրավունքների պաշտպանության խնդիրը հնարավոր համարում եք, թե դա ձեր գործիչ։ Մարդու իրավունքների պաշտպանի խնդիրները քաղաքականությամբ զբաղվելը չէ կամ քաղաքական խնդիրները չեն, ընդհակառակը Սակայն ցանկացած եթե մարդը քաղաքականությամբ զբաղվելու պրոբլեմներ ունենում, կարող եք պաշտպանել նրա իրավունքները կամ դա մտնում է ձեր գործունեության մեջ։ Ընդհանրապես մարդու ցանկացած իրավունքի հետ կապված մարդու իրավունքների պաշտպանի գործունեության մեջ դա իհարկե ներառվում է, բայց ուզում հատուկ ընդգծեմ, որ որևէ մարդու իրավունքների պաշտպան չի կարող հաջողություն ունենալ, որ իր գործունեությունը լինի կամ երևա որպես քաղաքականությանը նպաստող գործունեություն։ Ես ուզում եմ հատուկ ընդգծել լինելը եւ երևալը։ Հնարավոր է մարդու իրավունքների պաշտպանը այսպես բարի նպատակներով ինչ-որ գործունեություն իրականացնել, բայց երբ որ քաղաքական ուժերի կողմից դա անցալվի որպես քաղաքականությանը ուղղակի կամ անուղղակի մասնակցելու փորձ, դա կնշանակի, որ ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանի ամբողջ գործունեությունը կարող է վտանգվել։ Սա շատ կարևոր է, որովհետեւ թե այլ հենց Հայաստանի Հանրապետությունում ամենայն դեպս երբեմն կա այլ մոտեցում, որ մարդու իրավունքների պաշտպանը կարող է շատ ազատորեն զբաղվել քաղաքական բնույթ ունեցող հարցերով։ Ես կարծում եմ, որ դա այդքան էլ այդպես չի, պետք է նաև հակառակ կողմը նայել։ Եվ աշխատելու եք Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանից, այսինքն համագործակցության դաշտ ունելու է։ Կարծում եմ, որ այո։